Ժորժան, ան ուղղակիորեն սա շատ ուժեղ ձևով կապ ունի Հայաստանի եւ հայերի հետ եւ ցեղասպանության հետ։ Որովհետեւ փաստերից մեկը եւ եթե չափազանցնեմ, ամենագերագույնը, ամենամեծը նա է, այն արգումենտներից, որը Թուրքիան օգտագործում է եւ Թուրքիայի ընկերները ընդդեմ հայերի եւ հայոց ցեղասպանության ընդունումը, նա է, որ 1915 թվականին եղած սպանություներ, միգուցե մեծերի, շատ խմբերի, բայց ցեղասպանություն չէ, որովհետև ցեղասպանություն հենց այդ բառը ունեցել են 43, 44, 46, 47 թվականներին, դե Լեմկինի պատմությունը ձեզ պատմել եմ, այսինքն անցյալում եղածը չի կարող լինի ցեղասպանություն, որովհետև այդ օրենքը չկա, այսինքն այդ գաղափարը չկա ցեղասպանություն, հասկանում եք, ուղղակի այս ցեղասպանության ընդունելը Գերմանիայի, սա պրեզիդենտ է, այս պրեզիդենտ նշանակում է, այսինքն այս սա որ ընդունվեց, արվեց մի անգամ, երկրորդ անգամ ընդունելի է, տատարաններում դա այդ տերմինոլոգիան ընդունվում է, այսինքն եթե Գերմանիան ընդունում է ցեղասպանություն, որը նա գործել է 1884 թվականին, ապա Գերմանիան, եթե պետ լինի, կընդունի ցեղասպանությունը, որը եղել է 1915 թվականին, որովհետև եթե ցեղասպանություն է, եթե 20-30 տարի դրանից առաջ եղել է ցեղասպանություն, 30 տարի հետո նորից եղել է ցեղասպանություն, իսկ եթե Գերմանիան դա ընդունում է, ոչ միայն ընդունում է, ընդունելուց հետո փոխհատուցում է տալիս Նամիբիայի, ապա դա հենց ինքը պրեզիդենտը աշխարհի մակարդակով, բերեք արձանագրենք, որ Գերմանիան դա Բելարուս չի, կամ չգիտեմ ինչ որ ստից երկիր չի, հասկանում եք, աշխարհի առաջատար երկրներից է, եւ Եվրոպայի մոտորն է, Եվրոպայի այդ շարժիչ էկոնոմիայի կենտրոնն է, նա առաջին համաշխարհայինի գլխավոր հերոսակատար, երկրորդ համաշխարհայինի գլխավոր, սա աշխարհի դեմ կռվել է, պատկերացնու՞մ եք, ու այդ երկիրը այսօր սենց մի հատ բան արեց, տեսեք ինչ որ մեկն էլ գրել է, լավ, մեզ փող պետք չի, մեզ մեր հողերն է պետք, հարգելիներս, Նամիբիացիներին երբ սպանել է Գերմանիան, նրանց հողերը նա չի վերցրել, հասկանում եք, իսկ Թուրքիան արել է դա, ջնջել է հայերին եւ այդ հողերը սեփականաշնորել է, այսինքն եթե սենց պրեզիդենտ չկա, այսպիսի այսպրակ, այսպիսի գործ, այսպիսի բան չկա, որ հողերը հետ տան, կլինի շուտով, կլինի, որովհետև չես կարող ցեղասպանություն անես, մարդկանց հանես իրանց տներից ու տիրանաս իրանց հողին ու երկար տարիներ ասես չեմ տալի հողը, չէ, որ հետո ասես լավ, փող կտամ, կպրծնեմ, հասկանում եք, ստեղ կախված է նրանցից, ումից փող ես վերցրել, եթե Հայաստանը համաձայնվի, եթե ասի այո, փող տուր հողերը մեզ պետք չի, դա ուրիշ բան, որը համարյա անում էր արդեն Սերժ Սարգսյանը, որը Արարատ լեռը հանեց ֆուտբոլիստների դոշից, բանում այդ կրակը, որ վառվում է ցեղասպանության ծիծեռնակաբերդում, կրակը համարյա հանգցնում էր, հասկանում եք, բայց մեր ղեկավարությունը, ինչպես մենք գիտենք, ներկա ղեկավարությունը, դա նա միշտ ասել է, որ ցեղասպանության հարցը հետևելու է եւ դա պետք է լուծվի Հայաստանի եւ հայերի օգնին, դա նշանակում է հողերի վերադարձ, ճիշտ է, քարտեզների մասին հենա խոսում են, եւ փոխհատուցում անպայման, երրորդ հանգամանքը, որը միշտ ներկայացել ցեղասպանության ժամանակ, դա այն երկիրը, որ ցեղասպանությունը գործել, պատժվում է այդ ձևով, ու ամենագլխավոր հատվածը նա է, որ պետք է երաշխի կանգնի, որ այդ երկրին ու այդ ժողովրդին ոչ մի բան էլ չսպառնա, պատկերացնու՞մ եք, Թուրքիան գարանտը լինի, որ մեզ ոչ մի բան չսպառնա, իհարկե պատկերացնելու չի, բայց սա է ապագայի գծի վրա, սա է դրված, մենք այդ ուղղությամբ պետք է աշխատենք, Գերմանիան երաշխի կա, որ Իսրայելին ոչ մի բան չպատահի, հասկանու՞մ եք, թե մի փաստորեն լինում ա դա, չի լինում, հարցը դրանում չի, հարցը նրանում ա, որ ՄԱԿ-ի մասշտաբով, Եվրոպայի մասշտաբով, բոլոր Եվրոս մարշարը իմանա, ստորագրի եւ այդպես էլ ընդունի, դրա համար այն կոչերը, որ անում են եւ հորդորները երկրները, տեսեք
Մեր մոտ սենս բան կա, ես ասենք ինչ-որ նյութ եմ կիսում, որ Եվրոպան հորդորեց, որ խաղաղություն լինի Ազրբեջանը զորքերը քաշի, իմիջիայլոց Հոլանդիան ասել էր դա, Բելգիան էլ դա հաստատեց այսօր, Բելգիայում էլ ասեցին պարլամենտը, որ զորքերը Ազրբեջանը պետք է հանի Հայաստանի Հանրապետության տարածքից։ Իսկ այդ հորդորները, ժողովուրդ ջան, մեկն էլ գրել էր, ասում էր հորդոր, հորդոր հերիքա, կոչվում, ոչ մի բան չի փոխվում, Հայաստանը չի փոխվում։ Գրսի հարթակներում փոխվում է։ Իսկ դա եթե օգուտ չի, եթե վնաս չի, եթե օգուտ չի Հայաստան, ապա ընդհանրապես վնաս չի, բայց հավատացեք օգուտ է։ Տեսեք, այդ կոչերը Բելարուսի առումով, տեսեք օրինակ բերեմ։ Բելարուսին կոչ արին, կոչ արին, կոչ արին, հիմա Բելարուսի օդը փագեցին, բառացին։ Օդանավը թռավ, երեք, օդում հետ վրաց էլի հետ եկավ, չթողեցին անցնի։ Մտնի Պոլշան էլ թե որ երկիրն է, չթողեց իր օդով անցնի, որովհետև Եվրոպան օգնեց հանել և որոշել են այդպես։ Այսինքն մեր հակառակորդներին, ժողովուրդ ջան, տարբեր հարթակներում պետք է խեղդել, հասկանում եք, դա մենակ Հայաստանի սահմանին չի, որ կրի, այո, շատ կարևոր է, որ սահմանում պաշտպանություն լինի, եթե պատերազմ լինի, որ պահենք լմյատ էլ առաջ գնանք, հարցը դրանում չի, բայց տարբեր հարթակներում, չգիտի ասենք սահմանը կարևոր է, ուրեմն Եվրոպայում, Ամերիկայում բան չանենք, կամ հակառակը, ասենք մենակ գնանք հա Եվրոպա, Ամերիկա, այնտեղ բան չանենք, դա չի կարող լինի, տարբեր հարթակներում մենք պետք է հաղթենք, փոքրիկ-փոքրիկ պատերազմներ հաղթենք, որ վերջնական պատերազմը մեր օգտին լինի։ Այսինքն, այս Գերմանիայի ցեղասպանության ընդունումը, որ նրանք գործել են Նամիբիայում, դա հավատացեք իսկապես մեզ օգուտ է։ Այսինքն, դա հենց կոնկրետ ուղղակի օգուտ է Հայաստանի և հայկական ցեղասպանության հարցին։ Ես ձեզ տեղյակ կպահեմ, եթե նորություններ լինի, ես առավել, եթե փոփոխություն լինի, անպայման կշփվենք և կխոսենք։ Ուրեմն ժողովուրդ ջան, ես իմ Facebook-յան կայքում այսօր տեղադրեցի մի շատ խելացի իմ կարծիքով Քարտեզագետի հարցազրույց, որը բացատրում էր սովետական տարիներին, թե հայկական սահմանը Ադրբեջանի հետ ոնց է գծվել ու կոնկրետ քարտեզներ էր ցույց տալի, ասենք Սև լճի առումով։ Դա ես ձեզ արդեն ասել եմ, այդ քարտեզներից ես տեղյակ եմ, Սև լճի 10-15% է գնում Ադրբեջանի, հարված գիծ ուղիղ գնում է վերևը Ադրբեջան, ցածը Հայաստան, ու այդպիսի տեղեր շատ կան Հայաստանի և Ադրբեջանի մեջտեղ, որ կիսված է, նույնիսկ շուրնուխ, որ ասում էին, որ ասում է շուրնուխը տվին, շուրնուխի մի մասը գնում է Ադրբեջանի մեջ, սովետական քարտեզներով։ Հələ ես չեմ խոսում այն իլեգալ կառույցների մասին, որը փողոմողով ձևակերպել, մտել էին ավելի խորը տներ, մնել էին սարկում, ու հենց այդ մարդիկ բողոքում էին, թե Պաշինյանը հողերը տվեց։ Հիմա լավ, խոսքս բանչանեմ, թեման ավելի չմեծացնեմ, ուղղակի ես ձեզ խորհուրդ կտամ, եթե ժամանակ ունեք, դիտեք այդ տեսահոլովակը, 25 րոպեա մոտավորապես, բայց շատ բաներ կտեսնեք, կլսեք, որը մասնագետի կողմից ասվում է։ Ու նրա հորդորներից մեկը նա էր, որ մեր դիվանագիտական ուժը պետք է ուժեղանա, ես նրա այդ համաձայն եմ,